Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայտարարություն է տարածել. Հուլիսի 23-ին ժամը 17-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերը կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի Քեղարքունիքի հատվածում տեղակայված հայկական թիրքերի ուղությամբ։ Դրան նախորդել են կրակահերթեր հենց իրենց ադրբեջանական մարտական հենակետերում, ինչը կարող է պայմանավորված լինել ադրբեջանցի զինվորականների միջև տեղի ունեցած միջանձնային բնույթ կրող միջադեպով։ Դրա մասին խոսում է նաև փաստը, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն իր հաղորդագրության մեջ նշում է, թե հայկական կողմի բացած կրակից հետո ադրբեջանցի զինվորական է զոհվել։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հայտարարում է, որ հակազդող գործողությունների չի դիմել միջև այն պահը, երբ ադրբեջանի զինված ուժերը կրակ են բացել հայ թիրքապահների ուղությամբ։ Ադրբեջանական կողմի հերթական սադրանքի արդյունքում սկսված ինտենսիվ փոխհարաձակության հետևանքով հրազենային թեթև վիրավորում է ստացել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 3 զինծառայող, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը խստիվ դատապարտում է Ադրբեջանի զինված ուժերի հերթական սադրանքը։ Իրադրության սրման ողջ պատասխանատվությունը ընկնում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության վրա, ասված է հայտարարությունում։ Հրաչ Սահակյան, այսօր